Ես Թագուի Մարկոսյանն եմ, սովորել եմ Պարարվեստի ուսումնարանում, Էլվիրա Մնացականյանի դասարանում, բալետի բաժինն եմ ավարտել, հիմա աշխատում եմ հորս մոտ Մատադոր պարային ակումբում։ Անակնկալ չէր, որտեվ երևի մի տարի առաջ ինձ ասել էր Արմանը, որ ինչ-որ տենց պրոյեկտ է ուզում անի, երևի առաջիններից եմ եղել, որ իմացել եմ, շատ սենց հետաքրությամբ սպասել եմ ես։ Իմ կարծիքով կան երաժշտություններ, որ ուղղակի պետք է լսես ու հաճույք ստանաս, իսկ այս երաժշտությունները այնպես են ընտրված, որ պետք է պար լինի, այսինքն պարով ինչ-որ երանգներով, այսինքն ավելի միահյուսված լինի ու ավելի գեղեցիկ լինի, ինձ թվում է այդ երաժշտությունը շատ է օգնում այս մեր պարաձևին։ Հրավիրում եմ բոլոր հայերին դիտելու մեր ներկայացումը, շատ հետաքրքիր է։